Հաշվետու տարում վարչությունն ընդունել եւ ամփոփել է մարզի համայնքների բյուջեները եւ դրանց կատարման վերաբերյալ ամսական եւ երամսյակային հաղորդումները։ Տարեկան հաշվետվությունները նաեւ կազմել են մարզի համապատասխան տարածաշրջանների համայնքների բյուջեների կատարման թիմերի եւ դրանց ենթակա բյուջետային հիմնարկների աշխատողներին վճարված աշխատավարձերի, ինչպես նաեւ նախորդ տարիներին աշխատավարձերի պարտքերի մարման վերաբերյալ ամենամյա հաշվետվություններ։ Ընդունվել են համայնքների կողմից ներկայացվող 2017 թվականի սուբվենցիաների հայտերը, ստուգվել, ամփոփվել ու ներկայացվել է Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարություն։ Ընդհանուր առմամբ հայտ է ներկայացրել 4 քաղաքային համայնք, ընդամենը 14 ծրագիր 1,729,774,600 դրամ գումարով։ Լոռի Արցախ նախաձեռնության շրջանակներում կոորդինացվել են ապրիլյան ռազմական գործողությունների ժամանակ Լոռու մարզի բնակության մարզային ու համայնքային ենթակայության կազմակերպությունների կողմից իրականացված դրամահավաքի աշխատանքները։ Մարզպետական ֆինանսական ծառայության տնտեսական զարգացման վարչությունում նվիրատվություն է կատարել 253 կազմակերպություն և արմատներ, ընդհանուր առմամբ 20,774,300 դրամ։ Մարզի համայնքների բյուջեներով էլ 2016 թվականի կտրվածքով նախատեսված մուտքերն ապահովել են 97.4%-ով։ Նախորդ տարվա համեմատությամբ սեփական եկամուտների աճ են գրանցվել Ստեփանավանի ու Գուգարքի տարածաշրջանի համայնքներում, նվազում Տաշիրի, Սպիտակի և Թումանյանի տարածաշրջանի համայնքներում։ Վերլուծությունը ցույց է տալիս, որ 2016 թվականի սեփական եկամուտները մինչև 60% կատարել էին 3 համայնքներ, 2015 թվականին կատարել է ընդամենը 1 համար, այսինքն 2016 թվականը 1% կարելի է բնորոշել որպես ֆինանսապես որոշակի բարդություններ ունեցող 2016 թվականի նախորդ տարվա համեմատությամբ սեփական եկամուտների հավաքագրումը նվազել է մարզի 57 համայնքում։ Եթե դիտարկենք սեփական եկամուտների հավաքագրումը տարածաշրջանի, ապա տեսնենք, որ եկամուտների գերակշիռ մասը ապահովում է Գուգարքի տարածաշրջանը 46.5%, ապա Թումանյանի տարածաշրջանը 15.2%, Սպիտակի տարածաշրջանը 12.9%, Ստեփանավան 11.7% և Տաշիրի տարածաշրջանը 9.7%։ 2016 թվականի նախորդ տարվա համեմատությամբ սեփական եկամուտների հավաքագրումը նվազել է մարզի 57 համայնքներում։ 2016 թվականին թերակատարվել է նաև հողի հարկի պլանը։ 2015-ի համատությամբ հողի հարկի հավաքագրումը նվազել է 76 համայնքում։ Ցուցանիշները հատկապես վատ են Տաշիրի տարածաշրջանում 77.8%։ 100%-անոց արդյունք ունի ընդամենը 39 համայնք, հողի և գույքի վարձակալության վճարների, տեղական ու պետական տուրքերի հավաքագրման արդյունքները ևս թերի են։ Իսկ ահա գույքահարկի գծով կատարողականը կազմել է 107.4%, 37.5 միլիոն դրամով էլ գերազանցվել է նախորդ տարվա ցուցանիշը։ Պապոյանն ընդդարձավ նաև մարզի համայնքների բյուջեների ծախսերի կատարողականին, մասնավորապես նշելով, որ մեկ շնչին ընկնող ապարատի պահպանման ծախսի միջին մարզային ցուցանիշը կազմում է 6810 դրամ, ամենաբարձրը Հովնանաձոր համայնքում է 83127 դրամ, իսկ ամենացածր ցուցանիշը Վանաձորում 2355։ Պարբերաբար տարածաշրջանի քննարկումներն անցկացվել համայնքների եկամուտների հավաքագրման մակարդակը բարձրացնելու ուղղությամբ միջոցառումներ իրականացնելու նպատակով նպատակ։ Մարզի համայնքների բյուջեը 2016 թվականի կտրվածքով նախատեսված մուտքերը ապահովել են 97.4%-ով կամ նախատեսված 7,144,000,000 դրամի դիմաց, մուտքերը կազմել են 6,961,100,000 դրամ, որից վարչական բյուջե եկամուտը պաշտոնական և պաշտոնական տրանսֆերտները հաստացի կազմել են 6,236,000,000 դրամ, այդ թվում սեփական եկամուտները 1,167,000,000 դրամ։ Իդեպ Վանաձորը մարզի համայնքների բյուջեների աշխատավարձի գծով պարտքերը 2016 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ կազմվել է ավելի քան 10 միլիոն դրամի չափով, որն ամբողջությամբ հենց Վանաձոր համայնքի պարտքն է։ Վարչության պետը ներկայացրեց նաև ծախսերի ցուցանիշն ըստ ոլորտների։ Կրթության բնագավառին ուղղված ծախսերը 30.4%-ը կազմել, սոցիալական պաշտպանության բնագավառում մարզի համայնքներում ծախսը 2016 թվականին կազմել է ավելի քան 238 միլիոն դրամ, կամ վարչական ծախսերի 4%-ը։ Մարզը 107 համայնքից սոցիալական ծրագրերում հիմնականում սոցիալական օգնությունների տեսքով իրականացրել է 100 համայնքում։ Առողջապահության ոլորտում նախորդ տարվա նկատմամբ պետական պատվերի գումարներն ավելացել են 1.5%-ով, վճարովի ծառայությունների ստացվող մուտքերը 0.3%-ով, նվազել է պետական բյուջե վճարվող շահաբաժինների ծավալը 31.2%-ով։ Մեկիվանդի բուժման մեկ օրվա արժեքը 2005-ի համատությամբ ավելացել է, միջին աշխատավարձն էլ ավելացել է 2%-ով։ 2016 թվականի նախատեսված էր իրականացնել վարչական հսկողություն մարզի 33 համայնքում, որը իրականացվել է ամբողջությամբ, հսկողության արդյունքում էլ կազմվել են համապատասխան արձանագրություններ, արձանագրվել են մի շարք խախտումներ։ Արձանագրությունները քննարկվել են մարզպետանում ու արձանագրված խախտումների ու
հարցերությունների վերացման վերաբերյալ է տրվել են համապատասխան հանձնարարականներ, վստահեցրել զվարճության պետը։ Հաշվետվության ավարտին մարզպետը հանդես եկավ հանձնարարականով, որը վերաբերում էր մարզի պոակների, հաշվապահների մասնագիտական որակավորմանն ու համատեղելիությանը։ Ուղղակի հիշողություններս թարմացնեմ, հստակ գիտեմ, որ կարուցել հաշվապահը ինչ որակավորում կարա ունենալ։ Այնպես որ սա մեզ համար կարևոր խնդիր է և ձեր մոտ պետք է նշեմ, որ 2017-ին ես անդրադառնալու եմ տարեվերջին, իհարկե տարվա հենց առաջի եռանցյակից սկսած մենք փորձել ենք ավելի խոր ուսումնասիրել, տարեվերջին արդեն կոնկրետ իմանալու, քանի հաշվապահ ազատվել աշխատանքից, ովքեր չեն համապատասխանում իրենց պաշտպանությանը։ Մարզի ղեկավարը բավարար գնահատեց Լոռու մարզպետանի աշխատակազմի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման հարցերով վարչության հաշվետվությունը։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։